3720 դեմպեր 2016-ի երեգոյան Թեհրանի ասկային առաջնորդարանի մեջ նորին սուրպոզություն դեր առամ առաջին գաթոյգոս ներգայությամ Թեհրանի հայոց դեմի առաջնորդ կերաշնոր դերսեբու արկեպիսկոպոս Սարգսյանին շուրջ մեկ ժամ դևողությամբ հանդիպում ունեցավ Իրանի մոտ Ռուսիո արդագարկ և լիազոր տեսպան Լևոն Ջաղարյանի հետ։ Վեապար Հայրաբիդին և տեսպանի միջև գայացած խորհրդակցությունները կենտրոնացան ընդհանրապես Սուրիո և հատկապես Հալեբի ներգա իրավիճակին շուրջ։ Նորին սրբությունը այս առիթով դադաբարդեց օրմա առաջ Թուրքիո մոտ Ռուսիո տեսպանին դեմ կործադրված ահաբեկչական գործողությունը և իր ցավակցությունները հայտնեց տեսպանին։